Oj! Inč patajc? Vorašem sirar veci kavatas, matas pušmata. Saige bani gorznel gorsci, ishkanel asemen mehkes, mec martes, meka luce chmatsvats kes ktsumes partes. Mihat tsantsokh tsantsuhunem, sarano vor tsagkem jeru, in skuben vor tsar zuka jeru. Mior aygum ete manum, harevana sekav teba es chugere yepes kadertelu. Iasi, ete manu, cam enora, taran germoții lui sere, te n-ai gvon să-i negațel bui sere, nențe-i torșnel, taramel, iesim dranț, het berel caramel, finanța galnela dășvar, hens verțerir ghiuhvarcă, scăsvăva hașvarcă, ima să gănuma vorocmană, mi-o să tarubechi norocmană, germoții germuțean hăscum, băloșneri dem sărăscum, parartaniu, țilitra, tânchi, de gănoeli bancheri durnă. Միորել հավաքում եմ բոլոր մրքերից բացի ծիրանից, դե որտև խակ էր, հլը բան չեր ներկայացնում իրանից, դժվար է ծոգոլը առանց մանգաղի, ինչ որ մեկը կարանա քաղի, ինչ ասեմ, ճիշտը օգտվում ենք մեր հողից, բարիքից, բայց շատ ենք նեղվում փողից, տալիքից, չէ, ես գործնել գործ չի.